Գրենք մի քանի բազմանիշ թիվ, որոնք կբաժանվեն և 4-ի և 10-ի։ Հիշենք, որ 4-ին բազմապատիկ թվերը այն թվերն են, որոնց վերջին երկու թվանշանով կազմված թիվը բաժանվում է 4-ի։ Եվ 10-ի վրա բաժանվում են այն թվերը, այսինքն 10-ին բազմապատիկ թվերը այն թվերն են, որոնք ավարտվում են 0 թվանշանով։ Առաջին հերթին գրենք օրինակներ, որոնք բաժանվում են 4-ի, այսինքն 4-ի բազմապատիկներն են։ Օրինակ 5712։ Վերջին երկու թվանշանով կազմված թիվը բաժանվում է 4-ի։ Ուրեմն 5712-ը բաժանվում է 4-ի։ Կարող ենք ստուգել։ 5 բաժանած 4-ի 1, 1 անգամ 4, 4։ Իրարից հանենք 1 այստեղ, 17-ը բաժանած 4-ի, 4 անգամ, 4 անգամ 4, 16։ Մնացորդում 1, իջնենք 1-ը, 11-ը բաժանած 4-ի 2 անգամ, 2 անգամ 4, 8, այստեղ 3 և 2-ը բաժանած 4-ի 8 անգամ, 8 անգամ 4, 32։ Այս թիվը առանց մնացորդի բաժանվում է 4-ի, քանի որ վերջին երկու թվանշաններով կազմված թիվը բաժանվում է 4-ի։ Եթե թիվը միանիշ է, գիտենք, որ միանիշ թվերից 4-ի բաժանվում են 4-ը, 8-ը։ Եվ երկնիշ թվերից, որ սկսենք գրել 4-ին բազմապատիկները, սկսվում է 12-ից, այսինքն այստեղ էլ կարող ենք մասնավորապես ասել 12-ը բաժանվում է 4-ի, որովհետև այս երկու թվանշանով կազմված թիվը բաժանվում է 4-ի։ Այսինքն երկնիշ թվերի համար արդեն այսպես ասած ասված է, որ թվերն են բաժանվում 4-ի, և եռանիշ թվերից եթե համարենք դրանք բազմանիշ թվեր, ապա արդեն կկիրառենք այս 4-ի բազմապատիկ թվերի հատկությունը, որ 4-ի վրա բաժանվում են այն թվերը, որոնց վերջին երկու թվանշաններով կազմված թիվը բաժանվում է 4-ի։ Այժմ այդ թվերից մենք պետք է գրենք այն թվերը, որոնք բաժանվում են նաև 10-ի, քանի որ 10-ի վրա բաժանվում են միայն այն թվերը, որոնք ավարտվում են 0 թվանշանով։ Հիշենք, որ նաև 4-ին բազմապատիկ թվերն են այն թվերը, որոնք վերջանում են 2 0-ով։ Օրինակ, եթե գրենք 2300, այս թիվը նույնպես բաժանվում է 4-ի, քանի որ ավարտվում է 2 0 թվանշաններով։ Կարող ենք սա էլ փորձել։ 2300-ը բաժանենք 4-ի։ 23-ը բաժանենք 4-ի 5 անգամ, 5 անգամ 4, 20, 30-ը բաժանած 4-ի 7 անգամ, 7 անգամ 4, 28, մնացորդում 2, 0-ն իջնենք, 20-ը բաժանած 4-ի 5, 5 անգամ 4, 20։ Եվ դուք նույնպես կարող եք փորձել տարբեր օրինակներ և ինքներդ համոզվեք, որ այո, իսկապես այս հատկությունը շատ հարմար օգտագործվում է և խնդիրներում և վարժություններում արագ բաժանում կատարելու համար 4-ի վրա, հասկանալու համար, թե 4-ի վրա բաժանվում է առանց մնացորդի, թե մնացորդով։ Հիմա կգրենք այն թվերը, որոնք բաժանվում են և 4-ի, և 10-ի։ Գրենք մի քանի բազմանիշ թիվ։ Ուրեմն այդ թիվը կամ պետք է ավարտվի 2 0-ով, որ անպայման բաժանվում է 4-ի, և իհարկե անպայման կբաժանվի 10-ի, որովհետև 10-ի համար բավարար է, որ 1 0-ով ավարտվի թիվը։ 8400։ Հիմա գրենք 1 0-ով ավարտվող թիվ, որ բաժանվի և 4-ի, և 10-ի։ Օրինակ 9720։ Կամ վերցնենք այլ թվեր, հնգանիշ թիվ 18640,
584,780 Ինչպես տեսնում ենք, կարող ենք գրել տարբեր բազմանիշ թվեր, և որոնք կավարտվեն 0 թվանշանով կամ 2 0-ով, 2 0-ով ավարտվողները անպայման կբաժանվեն և 4-ի և 10-ի, իսկ 1 0-ով ավարտվող թվերը պետք է ստուգենք արդյոք վերջին 2 թվանշանով կազմված թվերը բաժանվում են 4-ի։ Եթե բաժանվում են 4-ի, ուրեմն այդ թվերը կբաժանվեն նաև անպայման 10-ի։ Աստղանիշի փոխարեն գրենք այնպիսի թվանշան, որ թիվը բաժանվի 4-ի։ Ա օրինակը, ուրեմն վերջին 2 թվանշանով կազմված թիվը պետք է բաժանվի 4-ի։ Ուրեմն աստղանիշի փոխարեն կարող ենք տեղադրել օրինակ 2։ Կունենանք 2424։ 2424-ը կբաժանվի 4-ի։ Բ օրինակը 125 աստղանիշ և 0։ Ուրեմն աստղանիշի փոխարեն կտեղադրենք այնպիսի թիվ, որ վերջին 2 թվանշանով կազմված թիվը բաժանվի 4-ի, օրինակ տեղադրենք 2-ը։ Կունենանք 12520, որը կբաժանվի 4-ի։ Նմանապես մյուսները գրենք 211, իհարկե այստեղ նաև կունենանք մենք նաև այլ տարբերակներ, կարող ենք գրել օրինակներ, այլ օրինակներ, պարզապես մեկ օրինակը կարող է լինել բավարար։ Օրինակ 2400, որ թիվը գրենք, որպեսզի վերջին 2 թվանշաններով կազմված թիվը բաժանվի 4-ի։ Ես ավելացրեցի աստղանիշի փոխարեն 8 գրեցի, ուրեմն եղավ 2484, որը նույնպես բաժանվում է 4-ի։ Գ օրինակում վերջում ունենք 2 աստղանիշ, 2 աստղանիշերի փոխարեն պետք է տեղադրենք այնպիսի թվանշաններ, որ այդ թվանշաններով կազմված թիվը բաժանվի 4-ի, կարող ենք 2 0 ավելացնել, կամ գրենք մեկ այլ օրինակ 211 գրենք և ավելացնենք այնպիսի թիվ, երկնիշ թիվ, այսինքն աստղանիշերի փոխարեն թվանշաններ, որը կբաժանվի 4-ի, 16։ Կարող ենք այլ օրինակներ էլ գրել։ Դ օրինակը 9955 և վերջում իհարկե ունենք աստղանիշ։ Աստղանիշի փոխարեն տեղադրենք այնպիսի թիվ, որ 5-ի կողքին, որ այդ թիվը, այս երկնիշ թիվը, վերջին 2 թվանշաններով կազմված թիվը բաժանվի 4-ի։ 6. 56-ը բաժանվում է 4-ի, ուրեմն 99556-ը կբաժանվի 4-ի։ Գրենք Ե օրինակը։ Այստեղ վերջում մեկ աստղանիշ ունենք 3-ի կողքին, ավելացնենք 2, 32-ը բաժանվում է 4-ի, ուրեմն այս թիվը կբաժանվի 4-ի, գրենք այլ օրինակ։ 3-ի կողքին կարող ենք ավելացնել 6, այս թիվը 110036-ը նույնպես բաժանվում է 4-ի։ Զ. Այստեղ 76-ին ենք մենք ուշադրություն դարձնում վերջին 2 թվանշաններին, եթե 76-ը բաժանվում է 4-ի, ապա այստեղ ինչ թիվ էլ տեղադրենք, ինչ թվանշան տեղադրենք, միևնույն է այդ թիվը բաժանվելու է 4-ի։ Տեսնենք 76-ը բաժանվում է 4-ի։ 7-ը բաժանած 4-ի մեկ անգամ, 36-ը բաժանած 4-ի 9 անգամ, առանց մնացորդի բաժանվում է,
այսինքն վերջին երկու թվանշաններով կազմված թիվը բաժանվում է, ուրեմն այստեղ ցանկացած թիվ կարող ենք գրել, ցանկացած թվանշան տեղադրել, 1-ից մինչև 9, իհարկե 0-ն էլ, կարող ենք հենց 0 տեղադրել, կարող ենք այլ թվանշան տեղադրել, օրինակ 5-ը, 0-ից 9 թվանշանները եթե տեղադրենք, միևնույն է, այս թիվը բաժանվելու է 4-ի, քանի որ վերջին երկու թվանշաններով կազմված թիվը բաժանվում է 4-ի։ Օրինակը, այստեղ նույնպես նշենք, վերջին երկու թվանշաններով կազմված թիվը պետք է բաժանվի 4-ի, ուրեմն, քանի որ այստեղ 0 ունենք, վերջում էլ մի 0 կավելացնենք և կարող ենք ասել, որ 5100-ը բաժանվում է 4-ի։ Օրինակը, այստեղ եթե աստղանշի փոխարեն տեղադրենք 2, 28-ը բաժանվում է 4-ի, հավասար է 7-ի, ուրեմն 8028-ը բաժանվում է 4-ի։